Վենետիկի հանձնաժողովը իր վերջին լիագումար նիստում որոշում է կայացել հրատապ ընթացակարգով քննարկել այդ հարցը եւ ներկայացնել եզրակացություն, եթե ինձ հիշողություն չի դավաճան, մինչեւ ապրիլի 20-ը։ Այսքան։ Անդրական օրենսգրքի վերաբերյալ, անդրական օրենսգրքում առաջարկվող փաթեթները վերաբերյալ, նախնական կարծիք Վենետիկի հանձնաժողովը չի արտահայտել, որոշում է կայացել, որ կայացնելու է հրատապ, այսպես կոչված urgent opinion. Opinion under urgent procedure. Այո, հարթենը ուղարկել հնարավոր է 1-2 պետության ինքնիշան իրավունքների օրենսդրության մեջ օրենքով եւ սահմանությամբ նախատեսված ընթացակարգով իրականացնել ցանկացած փոփոխություններ։ Վենետիկի հանձնաժողովը սովորաբար ուղարկում են այն փաթեթները, որոնք ունեն այնպիսի հնչեղություն եւ ունեն այնպիսի կարեւորություն, երբ անհրաժեշտ է ստուգել դրանց համաչափություն, համապատասխանությունը եվրոպական չափորոշիչներին եւ բարբերաբար պետությունների դիմումը Վենետիկի հանձնաժողովին, այսպես կոչված խորհրդատվական կարծիք ստանալու համար։ Գիտեք, կլինի կարծիք, կարծքից հետո կխոսանք։ Վենետիկի հանձնաժողովը դիտարկում որպես Եվրոպայի խորհրդի իրավական հարցերով առավել փորձառու մարմին, որը ստեղծվել է հատուկ իրավունքի միջոցով ժողովրդավարությունը ապահովելու եւ հիմքեր կասկածներ չվստահելու Վենետիկի հանձնաժողովին, չպետք է օրինակ, չպետք է մոռանանք նաեւ, որ Վենետիկի հանձնաժողովը կրկին տալիս է խորհուրդ ներկայացնում եվրոպական լավագույն փորձը, բայց երբեք չի պարտադրում, որ այս կամ այն որոշումը ընդունվի։ Պարոն Վարդանյան, այսինքն թավանական եք համարում, որ ընդրումները անցնեն նոր Տեսեք, ի վերջո ընտրությունները ասում են միշտ այն ընտրական օրենսգրքով, որը գործում է, եթե այդ ժամանակ ընդունված լինի գործող ընտրական, ընդունված լինի ուժի մեջ մտածին ընտրական օրենսգիրք, որը վիճը փոփոխությամբ, ապա այդ օրենսգրքով էլ գնալու են քվեարկության։ Գիտեք, ես գիտեք, դա հնով, նորով, նախ նոր հին օրենսգրքի մասին չխոսում, խոսքը վերաբերում է գործող օրենսգրքում կատարված փոփոխությունների մասին, որոնք ըստ էության ոչ թե բարձրացնում են կամ նոր կոմպոնենտներ են ավելացնում ընտրակարգի մեջ, այլ պարզապես փորձ են կատարում հստակեցնել այդ ընտրակարգը, որովհետև ի վերջո հղում են կատարում Վենետիկի հանձնաժողովի վրա, Վենետիկի հանձնաժողովը նաև իր բազմաթիվ դիրքորոշումներում արտահայտել այն կարծիքը, որ ընտրակարգը պետք է հասկանալի եւ ամբռնելի լինի ընտրողի համար։ Տեղեկություններ կան, որ իմ քայլում կարծիքները կիսված են ընդհանուր համամասնականի անցնելու եւ ռեյտինգային, այսինքն թողելու այդ երկու կարծիքներ կան։ Դուք նաեւ որպես պետաիրավական հարցերի հանձնաժողովի նախագահ ավելի շատ որ կողմին եք հակված, այսինքն անցնել նոր համամասնական, այսպես փակցուցակներով, թե ամեն դեպքում թողել ռեյտինգայինը եւ չկա համաեվրոպական կոնսենսուս առ այն, թե որ ընդրական համակարգն է իդեալական։ Կան առավել կամ քիչ հիմնավոր ընտրական համակարգեր, որոնք արտացոլում են ժողովրդի քվեն կամ կարծիքը։ Պետք է ասեմ, որ Վենետիկի հանձնաժողովը բազմում անգամներ քննադատել է մեծամասնական ընտրակարգը, իսկ համամասնական ընտրակարգի առանձնատկությունների վերաբերյալ կրկին տարբեր դիսկուրսումներ արտահայտել ելնելով տարբեր երկրների պրակտիկայից։ Ինչ վերաբերում է համամասնական ընտրակարգին, ապա նախ պետք է հիշենք հետևյալը, որ ռեյտինգային ընտրակարգը կամ ռեգիոնալ ցուցակները ըստ էության դա համամասնական ընտրակարգի բաղկացիչ մասն։ Դրանք վերաբերում են ոչ այնքան միջկուսակցական պայքարին, որքան ներկուսակցական պայքարին։ Ի վերջո կուսակցությունը ոչինչ չի խանգարում, որպեսզի պրայմերիզների կամ այլ ներկուսակցական քվեարկության միջոցով որոշվի, թե որ տեխնացում ցուցակում որ համարն է զբաղեցնում։ Այսինքն, ինչ մենք անվանում ենք ռեյտինգ, հա, որպես այդպեսին, դա բացարձակապես միջկուսակցական պայքարի խնդրին չի առնչվում։ Եվս մեկ անգամ։ Բոլոր դեպքերում առնչվում է ներկուսակցական պայքարի։ Համաեվրոպական այսպես օրինակներ եք վերում, բայց ես հարցրեցի կոնկրետ ինք քայլը, հա, այդ մասով հակասություններ, որտեղ գնում ենք, որ այսպես երկուսում մի եղաժան։ Դե ով գրումա դրանց հարցրեք։ Ես հարց ունեմ։ Ով գրումա Ես առաջնորդում եմ նախ ընտրական ծրագրով, ես առաջնորդում եմ կառավարության ծրագրով, ես առաջնորդում եմ այն հանձնարարություններով, որոնք տվել է եւ իմ քայլը դաշինք ընտրությունների ժամանակ եւ կառավարությունը արտացոլել իր ծրագրում եւ տարբեր խորհրդարանական խմբակցություններ եւս արտահայտել են այն մոտեցումը, որ պարս համամասնական ընտրակարգը
գերադասել է բարդ համամասնական ընթացքը։ Ժորժան, Ժորժան, ընտրությունների հետ կապված, ընտրական օրենսգրքի հետ կապված շատ հարցեր պարզ կդառնան վենքի անձնական կարծիքը ստանալուց հետո, բայց դրա այդ զուգահեռ պետք է հաշվի առնենք հետևյալը. Ընտրակարգ չի փոփոխվում, եթե նույնիսկ ռեյտինգային համակարգը դուրս է գալիս ընտրական օրենսգրքից, ընտրակարգը որպես այդպիսին չի փոխվում։ Ընտրակարգի փոփոխության ժամանակ կարային փոփոխության մասին կարային խոսենք այն ժամանակ, երբ օրինակ նախատեսվեին մեծամասնական տեղեր, երբ օրինակ նախատեսվեր այլ ընթացակարգ, որը հասկանալի կամ ընդունել չկարողացան։ Գիտեք, ի վերջո ցանկացած կուսակցություն հասնում է հաջողությամբ իր կատարած աշխատանքի եւ աշխատանքի եւ իր տված խոստումների եւ իրականության համապատասխանության լինելու պարագայում։ Եվ ընդրակարգի ընդրակարգը որպես այդպիսին որովիցը եղանակով չի կարողանալու ազդի որովիցը արդյունքի վրա, որովհետեւ մենք փորձ ունենք, չէ՞, 17-ը դներեք, ես խնդրեցի մի բան, դուք չկայեք երևի, թե ես խնդրեցի չընդհատել, դուք չեք տալիս նույնիսկ ես միտքը ավարտեմ, դե տվաբար ես ավարտեցի ձեր հարցին պատասխան։